Այս քիրքը նվիրված է մեր նախնիկներուն, մեր նահատակներուն։ Երբեմն կմտածեմ, ինչ պիտի մտածեր մեզ հայրս, եթե գիտնար, որ օր մը պիտի լավ, որ զորինակ մենք ազատ, անկախ Հայաստան մը պիտի ունենանք։ Եվ շատ հպարտ եմ, որ հայկական տարբերությունը այս քիրքին անունը տրավ Շիշուներու Մադյան, ոչ Շիշուներու քիրք, հիշելով Նարեկացու, Գրիգոր Նարեկացու ողբերգության Մադյանը։ Քիրք մնե, որ նվիրված է հայ ժողովրդի էության, հայ ժողովրդի ճակատագիրին նկարագրության 20-րդ դարու ընթացքին, մեր բոլոր տանչանքներով, ցեղասպանությունից սկսյալ մինչև այս սփյուռքի իրականությունը այժմյան։ Քիրքը, որը նվիրված է անոնց, որոնք տանջվեցան, անոնք, որոնք զոհվեցան, և անոնք, որոնք հուսացին, որ օր մը պիտի գա, երբ ցեղասպանությունը ջանցված պիտի լա, և մենք մեր նահատակներուն հետ պիտի